ասեմ, որ վերջին իմ ազգային ժողովում ունեցած ելույթում հարցերից մեկին ի պատասխան ասացի ամբիոնին կանգնած, որ կրում եմ բացառապես հայաստանյան արտադրության հագուստ բացառության փոխկապի, որը այդ պայդրությամբ չենք կարողացել գտնել, բայց արտադրողները իրենք արձագանքել են, և այսօր ես ստացել եմ հենց գործնականում ասուլիսից առաջ երկու փոխկապ, որոնցից մեկը որոշեցի այս ասուլիսի ընթացքում կրել։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր հարցը։